Հարցված 384 աշխատող հայրերի միայն 10,9%-ն է երեխայի ծնվելուց հետո օգտվել հնգօրյա վարձատրվող արձակուրդից։ Հարցվածների 51,3%-ն իմացել է այս հնարավորության մասին, բայց մոտ 42%-ն է իրացրել իր իրավունքը։ Հարցումն իրականացվել է 2026-ի մարտին 4 մարզում՝ Լոռիում, Տավուշում, Շիրակում և Արագածոտնում։ Հետազոտությունը նախաձեռնել է ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հայաստանյան գրասենյակը Եվրամիության աջակցությամբ, իրականացրել Մայրբուհի սոցիալական հետազոտությունների ինովացիոն կենտրոնը։ Արդյունքներն առաջին անգամ ներկայացնում են հայրերի օրը։ Օրենքից տեղեկացված, իրենց իրավունքից տեղեկացված հայրիկները 4 անգամ ավելի շատ են օգտվում հայրության արձակուրդից, եւ սա կարևոր հիմնական գործոններից մեկն է, որ տեղեկատվության ուղիղ ազդում է օգտվելու վրա, բայց կային նաև այլ գործոններ, որոնք պայմանավորում էին հայրության արձակուրդից չօգտվելը կամ սահմանափակում էին դրա։ Հիմնականում հայրիկների զբաղվածությունն է նպաստել արձակուրդից չօգտվելու բարձր ցուցանիշին։ Հատկապես գյուղական բնակավայրերում որոշ տղամարդիկ կամ չգիտեն հասանելի արձակուրդի մասին, կամ գիտեն, բայց խանգարում են կարծրատիպերը, չեն օգտվում պնդելով երեխա խնամելը կնոջ գործն է։ Որևէ դեպքում ցանկության բացակայությունը չի եղել պատճառ հայրության արձակուրդից չօգտվելու, այսինքն մենք տեսնում ենք, որ կան ինչ-որ օբյեկտիվ գործոններ, որոնք խոչընդոտ են հայրիկների համար, կլինի դա զբաղվածությունը, թե այլ աշխատակցի բացակայությունը, որ կարող է փոխարինել, թե կլինեն էլի կարծրատիպերը։ Ըստ հարցման որոշ դեպքերում գործատուները խնդիրը փորձել են լուծել ոչ ֆորմալ ճանապարհով, տրամադրելով 2-ից 3 ազատ օր։ Աշխատավարձի չափը ևս ազդեցություն ունի ցուցանիշների վրա։ Բարձր եւ ցածր եկամուտ ունեցողները քիչ են օգտվել հայրական արձակուրդից, բայց ի տարբերություն ցածր աշխատավարձ ստացողների, որոնք հիմնականում տեղեկացված չեն եղել այդ հնարավորության մասին, բարձր ստացողները նշել են, որ հրաժարվել են օգտվել ծանրաբեռնվածության, նաեւ փոխարինող չունենալու պատճառով։ Հայրության արձակուրդի մասով խնդիր լուծելը ավելի դյուրին կլինի, մի պարզ պատճառով, որ այնտեղ հայրության արձակուրդի պարագայում խոսում ենք ընդամենը 5 աշխատանքային օրվա մասին, եւ այնպես չէ, որ գործատուի բոլոր հայրերը միանգամից կամ տարվա ընթացքում հայր են դառնալու, այսինքն դա այնպես չի, որ շատ հաճախ է լինում եւ միաժամանակ է լինում։ Ի տարբերություն ամենամյա արձակուրդի, որը հաճախ է լինում, կարող է միաժամանակ լինի եւ ամեն տարի կարան բոլոր աշխատողները ցանկանան օգտվել, իսկ գործատուները պետք է տրամադրեն։ Հետևաբար, մի քիչ պետք է այս համատեքստում դիտարկել։ Աշխատելու տեղ կա թե գործատուների, թե աշխատակիցների հետ, նշում են մասնագետները։ Լիահույս են, հետազոտությունը կծառայի ապացույցների վրա հիմնված պետական քաղաքականության մշակմանն ու օրենսդրական կարգավորումներին։ Հայր դարձածներին կրկին հիշեցնում են, վարձատրվող 5-օրյա արձակուրդի իրավունք ունեն, որը չի հանվում ամենամյա արձակուրդային օրերից։ Արամ Արանդյան, լուրեր։